1991 թվականի սեպտեմբերի 2-ը հայ ժողովրդի պատմության ամենից հիշարժան օրերից մեկն է։ Այդ օրը ժողովրդական պատգամավորների Լեռնային Ղարաբաղի մարզային և Շահումյանի շրջանային խորհուրդները Արցախը հռչակեցին անկախ հանրապետություն։ Պատմական նիստի տեսագրությունը հուշում է, որ քննարկումները եղել են թեժ։ Պետք է ասես չա որոշի մեր ինքնապաշտպանության հարցը, թե մենք քանի զինվոր աշխարհազոր, ինչքան աշխարհազոր կարող ենք հանել վաղը Ադրբեջանի օմոնականների դեմ, որևէտև կրկնում եմ, Ադրբեջանը ձեզ չի քաշելու։ Սեպտեմբերից առաջ իրադարձությունները շատ արագ էին զարգանում։ Նախ խորհրդային զորամիավորումները Շահումյանի շրջանում իրականացնում էին կոլցո օպերացիան, ապա քաղաքական իմաստով ամենից ճակատագրական է եղավ հեղաշրջման փորձը Մոսկվայում, որը կարճ ժամանակում ձախողվեց, և Ադրբեջանը, որ մի քանի ամիս առաջ հանրաքվեով հաստատել էր խորհրդային միության կազմի մեջ մնալը, օգոստոսի 30-ին հեղաշրջման պարտությունից հետո հայտարարեց անկախության մասին։ Այս ճանապարհ ունենք Демадрутюн кам корцанум, саемер мякухин. Все время к нам, вот правильно здесь депутаты сказали, предъявляли конституционные требования, а теперь мы их будем предъявлять. Азербайджан выходит, а Карабах не хочет. Согласно конституции, мы же имеем право заявить о своем решении. Թե որոշակի մարտական գործողություններ միշտ էլ տեղի են ունեցել, բայց Հայաստանի ղեկավարությունը վստահ էր, որ այդ ընթացքում ռազմական լայնածավալ գործողություններ չեն լինելու, քանի որ խորհրդային զինվորականությունը փորձելու է չեզոք դիրք պահպանել։ Ես կարծում եմ բռնությունը, ասում եմ, գոնե մի արժամանակ հանրապետությունների նկատմամբ բանակի կողմից բացառված է, այդ թվում նաև Լեռնային Ղարաբաղում։ Հիմա բանակը չափազանց զգուշ է, նա փաստորեն մեծ հարվածի տակ ընկավ, վարկաբեկվեց լիովին, հատկապես հեղաշրջման ընթացքում, և դժվար թե այժմ համարձակվի որևէ ակտիվ գործողության դիմել նույնիսկ ազգամիջյան կոնֆլիկտների ժամանակ։ Նույն ժամանակահատվածում Հայաստանի Գերագույն խորհրդում տեղի ունեցած քննարկումները փաստում են, որ սեպտեմբերի 2-ի որոշումը ինչ որ իմաստով անակնկալ էր նաև Հայաստանի համար։ Երևանը Ստեփանակերտի հետ սկսում է կառուցել իրավահավասար հարաբերություններ։ Մենք այստեղ քաղաքականություն ենք մշակում Արցախի վերաբերյալ, երբ որ Արցախի իր քաղաքականությունն է մշակել։ Մենք պետք է հասկանանք, որ Արցախի որդեգրած ուղեկիցը կամ պիտի պաշտպանենք, կամ չպաշտպանենք, բայց Արցախին մեր որոշումները պարտադրելու իրավունք չունենք, որովհետև պարտադրելուց առաջ մենք պետք է նրան թիկունք կանգնենք։ Իրավական առումով Հայաստանի Գերագույն խորհուրդը թեև 1988 թվականին որոշում էր ընդունել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հետ վերամիավորվելու վերաբերյալ, սակայն օգոստոսի 23-ի անկախության հռչակագրով ԽՍՀՄ-ից անկախ էր հռչակել միայն ՀԽՍՀ-ն առանց Արցախի։ Մարզը քանդվում, թալանվում է հնարավոր և անհնար բոլոր ձևերով, բայց կա մի ավելի ահավոր իմ կարծիքով մոտեցում, որ ցուցաբերվել ու ցուցաբերվում է մեր մարզի նկատմամբ դրսից, Ադրբեջանից ու կենտրոնից, դա մարզի ժողովրդական ընդդեմության կառուցվածքի և մանավանդ կառավարման մեխանիզմի ոչնչացումն է։ Սեպտեմբերի 2-ը ուղղակի ազդեցություն ունեցավ նաև ռազմաճակատի վրա։ Շահումյանում հայկական գյուղերը նորից ազատագրվեցին, նոր կազմավորվող հայկական զինուժը սկսեց մարտի մեջ մտնել իրեն մի քանի անգամ գերազանցող ադրբեջանական օմոնի դեմ և հաղթել, գագտնակետը տող գյուղի ազատագրումն է։ Սեպտեմբերի 2-ի մյուս կարևոր ձեռքբերումը ռեալ քաղաքականությունն էր, իրավիճակը կարող է թելադրել որոշակի գործողություններ, որոնք նախատեսված չեն եղել։ Провозглашаю Нагорно-Карабахскую Армянскую Республику границы нынешней Нагорно-Карабахской автономной области и сопредельного с ней Шаумянского района сокращенно НКАР. Պատմության ընթացքում բազմիցս եղել են դեպքեր, երբ հայ ժողովրդի իրավունքը ճանաչվել է, բայց մնացել է թղթի վրա, որպես անիրագործելի մի երազանք։ Սեպտեմբերի 2-ը կոտրեց այդ կարծրատիպը, հայ ժողովուրդն ինքը ճանաչեց իր ապրելու իրավունքը և իրագործեց դա, առանց սպասելու, թե միջազգային հարաբերությունների որ սուբյեկտն ինչ է մտածում դրա վերաբերյալ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։